հուլիսին հեռուստատի տողներ, բարի լույս է հայրենակիցներ, կենտրոնի ուղիղ եթերում իր աշխատանքը սկսեց կենտրոնի առավոտը։ Օրը 2:07-ի է։ Այո, օրը տխուր 2:07-ի է, խցանումներով լի, ինչպես ասում են, բայց մենք եկել ենք հենց դրա համար, որպեսզի ձեր 2:07-ին դարձնենք ավելի թեթև, ավելի սիրով լի, լավ էներգիայով եւ մշակութային ինֆորմացիաները, որովհետեւ ասում եմ, ոնց նայում ես, ճիշտը իհարկե եթե դա արվում է մաքուր ու ճիշտ ձևով, արվեստով ու մշակույթով զբաղվելն է, մնացած ամեն ինչ խեղաթյուրում է մեր հոգեբանությունը եւ մեր դրական էներգիան։ Այնպես որ հետևեք կենտրոնի առավոտին, սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեզ հավատացնում ենք, որ մենք փորձելու ենք լինել պոզիտիվ եւ միշտ անմիջական ու անկախատեսելի։ Եղանակը իջել է, ջերմաստիճանը 29 աստիճան է փաստորեն լինելու ամենաբարձրը։ Դե ինչ արած, էս էիք ուզում։ Հով զով եղանակ է, լավ աշխում է։ Հով զով է, գոնե խցանումների մեջ կանգնելիս չենք մեռնում, դե որովհետև քրոնիկ խցանումները, բայց այս վերջին ջրհեղեղները առհասարակ ինձ համար զավեշտի ժանրից էր, այդ ինչ էր կատարվում այդ գետն անցումի տակ։ Ես լավ էր Երևանում չէի, իմ կարծիքով եթե Երևանում լինեի, հիմա խեղդված կլիներ։ Դե իրականում ես առաջարկում եմ, մենք ունենանք բան, որովհետև հիմա որ բնակեցվեն բոլոր այն նորակառույցները, որոնք դեռ չեն բնակեցված, ես առաջարկում եմ դպրոցներում մտցնել առարկա, որովհետև մի հետաքրքիր առարկա են մտցրել դպրոցներում, որին պիտի լավ ասացի, որին պիտի անդրադառնանք, իդեպ շատ հետաքրքիր թեմա ինձ համար, բայց թիավարելը պետք սովորել, որովհետև շուտով դուք ձեր բոլոր մեքենաները կվաճառեք, այդ էլեկտրականներն էլ ձեզ արդեն արժեք չունի, պետք է արդեն զգալ ձեզ ինչպես Վենետիկում։ Գոնդոնալ։ Ինչու ոչ, օրինակ, դե իտալյան։ Հա, հա, արվես չէիք ուզում։ Բայց գեղեցիկ կլինի։ Հիմա սկսեք թիավարել։ Կանայք, դուք կունենաք լավ մարմին, ձգված ձեռքեր, բան թիավարելուց, ռոմանտիկ կլինի ձեր զբոսանքները, գոնե թե եւ այլն, եւ այլն։ Ամեն դեպքում լող պետք է սովորել, լողալ պետք է իմանալ։ Դե, շատ կարևոր է։ Հա, ամեն դեպքում իհարկե ասում եմ, վտանգը որ գալիս է չի հարցնում։ Կեղտոտ ջրում լողալ, շատ կարևոր է, որովհետեւ դու ասում ես կեղտոտ ջրում են, սպորտմենները չլողացին Սենայում, շարքից դուրս եկան, պատեին։ Համսենա շարքից դուրս եկավ, ամուսնա։ Սպորտմենների վիճակը տխուր էր, եկել էին այնտեղ օլիմպիական խաղերի վատ պարկած էին։ Դե նորմալ է։ Իդեպ տեսար մի տղա համացանցում գցել էր, որտեղ է ինքը, այսինքն օլիմպիական խաղերի շրջանակներում եկել է Փարիզ եւ որտեղ են իրեն տեղակայել։ Խեղճ մեղքս գալիս էր, որ ցույց տվեց ինչ պայմաններում են իրեն տեղակայել, այդ ցույց էր տալիս այդ մահճակալը, այդ անկողինը, այդ սենյակը, որտեղ ինքը պիտի մնար ու ասում էր, ու մենք ինչ որտեղ են տպավորված եկել էինք Փարիզ, սիրո քաղաք։ Առաքես սիրո քաղաք։ Պատելության քաղաք էին եկել, այո։ Վահե բարելես։ Բարելես։ Լավ ես։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, դու թիավարել գիտես։ Ոչ։ Դե դու ասում ես, ես մեքենա չեմ վարում, մեքենա վարել չգիտեմ։ Պետք էլ չի, շուտով պիտի թիավարել։ Ես սարսափում եմ։ Այդ քո խնդիրն է։ Դե, իրականում ջրից սարսափում ես թե չէ, բայց ջուրը գալիս է, Բայեջան։ Հա, պետք է ուզես չուզես մի բան անես։ Ասում Անդրեևը որ գալիս է, չի հարցնում ձեր մոտ քաղաքում ինչ է կատարվում, ովուն վրա է գցում խնդիրները։ Ինքը ուղղակի գալիս է։ Չէ, իրականում լողալ պետք է սովորել, դա պարտադիր պայման է, որովհետև շաբաթվա կեսը, ոչ ես նայում եմ, Անձրևներ են լինելու եւ մենք չենք ուզում քեզ կորցնել։ Դեռ այդ 20 ռուպիանոց Անձրև էր, մոտավորապես պատկերացնում ես Աշուն է, բնականաբար Անձրևա շատ եղանակներով լի է, ժամանակին չի լինելու, չգիտեմ։ Օրինակ, եթե մեկ օր Անձրև գար, ի՞նչ էր լինելու։ Այդ սուպերմարկետի աշխատողները մեկ էլ ասես լողալ։ Ասում եմ, ամեն ինչ այսքան ծիծաղելի չէր լինի, եթե չլիներ այսքան տխուր։ Ինձ համար ես գիտեմ, որ իհարկե Վահեն բավականին շատ աշխատանք ունի արելու, բայց իմ համար այնքան ափսոս է, այնքան ցավ է այդ հատվածը, Մալիբուի այգու այդ հատվածը, ինքա գեղեցիկ է սարքած։ Մանավանդ որ մի քիչ էլ արվեստով է սարքած մեր մեծերի նկարները, բան դե գեղեցիկ էքստրիմ են կապում։ Դե գեղեցիկ սարքել են, ինձ հետաքրքիր է այդ ամենը չի տերերը, իրենց ո՞նց են զգում։ Եվ որ ամեն անձրևի ժամանակ սուպերմարկետով սրճարանը ասենք թե գնացին բողոքեցին ինչ 1000 անգամ ինչ որ չէ, բայց հարգելիս այդտեղ միայն սուպերմարկետ չէ, այդտեղ կա բանկ, այդտեղ կա Հա, բավականին լուրջ կառույցներ կան այդտեղ, որտեղ որ սրճարան, ռեստորան, գիտեմ, բանկ, սուպերմարկետ։ Դե բա ասում կարկուտը տեծած տեղնացեցում։ Կարկուտը անընդհատ այդ տեղնացեցել է։ Բայց գեղեցիկ աջուրը ի՞նչն ու աստիճանների վրա։ Հա, ի՞նչ խոսք։ Ես չէ, չես հասկացել, ես էլ չեմ բարկանում մի տեսակ։ Ես լրիվ այդ անեկդոտն եմ հիշում, որ ասում է թակավորը տենց անդադ գնացեք, թանկացեք, ասում է դե վրորտը բողոքում են, ասում է թանկացեք, ասում է դե
հիմա արդեն երիտասարդներն են ողոգում, ասում են թանկացեք, հետո պարում արդեն երեխաներն են ողոգում մեր նման։ Հետո ասում էլի թանկացրեք, ասում են որ թակավոր էլ տեղ չկա, ասում են ձեր գործը չի, դուք թանկացրեք։ Այդտեղ գալիս են ասում են, ի՞նչ ասում ժողովուրդը, ասում են ոչ բան, թակավոր ջան, ժողովուրդը ծիծաղում է։ Այ մենք այդ փուլում ենք վաղուց, մենք ծիծաղում ենք եւ ոչինչ չի փոխվում։ Մենք ծիծաղում ենք։ Այսօր ավելի լավ է սնվել։ Մենք ծիծաղելով ի՞նչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր ծիծաղելով պատրաստելու ենք յաղլի։ Սա հետաքրքիր մի քաղցրեղեն է, թխված կաբլիթ, որը պատրաստվում է շիրակ աշխարում։ Շիրակին բնորոշ է, որևիցե այլ տարածաշրջանում այս տարբերակը չենք հանդիպում։ Նախ յաղլի բարի բացատրությունը մեկնաբան է, երկու մեկնաբանություն ունի, առաջիններից մեկը, որը բանասացներից մեկն է փոխանցել, դա յաղլի մուսա գյուղի անվանումից է փոխանցվել մեզ, արևմտյան Հայաստանում գտնվող, որը գտնում է Կիլիկիայի տարածաշրջանում, որը քիչ հավանական է, որտեղ Գյումրիում այդքան Կիլիկիայի հատվածից տեղափոխվածներ չկան, բայց մենք չենք հերքում այդ փաստը։ Ավելի մոտ տարբերակ է մոտենալ բարի բացատրությանը, յաղլին նշանակում է յուղով լի, եթե բարերը բացեք, որովհետև ամբողջ այս թխվածքաբլիթը հիմնված է կարաքի այդ կսված շերտերի վրա։ Շատ հասարակ խմոր է, որը բաղկացած է ուրեմն ալյուրից, երկու ձվից, գոլջրից և աղմի փոքր։ Այս ամեն ինչը իրար հետ խառնում ենք, թողնում ենք մի փոքր հանգստանա, բաժանում ենք փոքր ձվի մեծության գնդերի եւ շերտերը, ինչպես որ օրինակ շերտավոր խմորն են անում, հա, մայրիկները կամ տատիկները մի քանի շերտ քսում են, դնում են սառնանը, սա բացառություն է, սառնան չենք տեղափոխում։ Շերտերով ծալում ենք մի քանի անգամ, հետո նորից գրտնակով բացելու ենք, նորից կարաք ենք քսելու, այսինքն 3 անգամ պետք է այդ պրոցեսը անել, որ այդ թերթերը ստացվի իր շերտավոր հատվածը։ Ու վերջում իրեն տեղափոխելու ենք ուղակի ձեթի մեջ։ Նախկինում թոնրի պատին էին դա թխում շատ հաճախ, եւ հետո երբ որ ջեռոցները ի հայտ եկան, ջեռոցում պատրաստեցին, բայց դասական տարբերակը հիմնականում պատրաստում են ձիթայուղի մեջ։ Մենք այսօր կպատրաստենք ձիթայուղի մեջ տարբերակը, եւ իհարկե վերջում վրան ավելացնում են շաքարի փոշի կամ հենց սովորական, այսինքն շաքարը մանր տարբերակով, ես կավելացնեմ հետը մի փոքր վանիլի, հետաքրքիր այսպես բույր հաղորդելու համար։ Այսքանը սեղանին դրված նաև սալորաչիր ու ընկույզ ունեմ, սա ուղղակի զարդարման համար է, կապչունի դասական յաղլի հետ։ Հիմա դասական յաղլին Գյումրիում, օրինակ սրճարաններում պատրաստում են շերտավոր խմորով, սովորական շերտավոր խմորով։ Ես այսօր պատրաստելու եմ ավանդական յաղլի բաղադրատոմս, որը պատրաստել են գյումրեցի տատիկները, այսինքն մենք այսօր շեղում չենք ունենալու եւ դասական յաղլի համը զգալու ենք։ Իդեպ ես ուզում քեզ առաջարկել հետեւյալը, որովհետեւ ինձ հարցրեցին ու ես ինչի դրան ընթացք տվեցի, որովհետեւ ինքս էլ եմ ուզում պատրաստենք ու տեսնենք։ Հիմա տեսնենք, անդադ խոսում ենք այն իսկական թթխմորով հաց թխելու մասին, այն որ այդ թթխմորը տանը հասունանում է եւ որ ինքը կարող է տարիներով պահել։ Շատերն ասում են, որ իրենք փորձում են պատրաստել հենց թթխմոր, այսինքն դնեն, սպասեն, հասունանա, հետո այդ process կա, ու իրենց մոտ չի ստացվում։ Ես խոստացա ոմանց, որ մենք կփորձենք հենց տաղավարում դա անել եւ 3 օրերի ընթացքում ամեն օր ցույց տալ ինքը ոնց է հասունանում, եւ եթե կհասնենք ինչ որ արդեն արդյունքի, մենք ինքներս այստեղ հաց կթխենք հենց թթխմորը, որը առողջարար է, իմիջալոդ եթե հնարավոր է լինի տարեկանի ալյուրով կթխենք։ Ու ցույց կտանք այդ process-ը, որ մենք էլ կփորձենք, կտեսնենք մեզ մոտ ոնց է ստացվում, որովհետև դա ամենաճիշտ հաց թխելու ձևն է։ Այն որ մենք անդադ հիմա բողոքում ենք, ճիշտ է, հիմա ալյուրի մասին էլ ենք խոսում, որ ունի բազում հավելումներ, որը վնասում է եւ այլն, բայց հաճախ ասում են, որ կան ալյուրներ, հատկապես տարեկանի ալյուրը, որը իբր չպիտի ունենա որևէ հավելումներ, դրանով թխված հացը շատ համեղ է։ Դե եթե իսկապես լավ թխված է, ես փորձել եմ, իսկապես համեղ է, ու կարելի է ցամաք հենց այդպես ուտել այդ ամբողջ հացը։ Հիմա օրինակ ես չգիտեմ, եթե դու գիտես այդ պատրաստման եղանակը թթխմորի, հենց այսօր, որտեղ 2 րոպեվա գործը, եթե չեմ սխալվում, էլի բաժակի մեջ այսպես պատրաստում ենք, դնում ենք տակտե, ահա, դրան տեղն էլ ունենք, ու սպասենք, տեսնենք մութ, այո։ Իսկ խոնավություն պետք չէ, այդտեղ անձրևներ բան։ Չէ, թակարակը։ Եվ տեսնենք ինչ դուրս կգա, համաձայն ես։ Հա, իհարկե։
Դե ընթացքում լավ։ Ինչ լավն է հնարավորությունը։ Կլցնես։ Չի պատասխան չունի։ Մենք այսօր ինչի չենք անի, որովհետև թթխմորի հետ ինչ որ նյութ պետք է օգտագործենք, որը կաջակցի դրա խորը այդ թթմեսը։ Իմիջերս ամեն մարդ տարբեր բան է ասում։ Օրինակ խաղի կորիզ, խաղի իր այդ բանով, հատիկներով են օգտագործում, կամ արդ որ խնձոր է օգտագործում կամ քացախ խնձոր։ Այո։ Այսինքն նման տարբեր բաղադրիչներ են, հետաբար այսօր մենք չենք պատրաստի, ես կպատրաստվեմ վաղը այդ պրոցեսի համար, որ լիովին այդ խմբակազմը ունենանք այն ինչ որ մեզ անհրաժեշտ է։ Իմիջելոց եթե ստացվի ու ինչ որ մարդիկ ունենան այդ հավեսը ու համարձակությունը տանը հաց թխելու, վստահեցնում եմ, որ գոնե թե եթե հաց եք օգտագործում, օգտագործեք առողջ։ Թթխմոր տարբերակ։ Դե դրանը շատ բան է կախված, որովհետև մենք անընդհատ ասում ենք, որ խմորը առհասարակ այնքան լավ չէ օրգանիզմին։ Քաշի ավելացում եւ այլն։ Բայց երբ մենք խոսում ենք ճիշտ հացի մասին, նախ ինքը շատ հագեցնող է դառնում, այսինքն մեկ կտորը կարող է իսկապես հագեցնող լինել, շատ չես ուտում, բայց ուտելիս էլ իսկապես հացի համեսս զգում։ Եթե խոսքով կանենք։ Եթե ստացվի արտադրություն կդնենք։ Բաչել, հիմա կան մարդիկ, ովքեր իմիջելոց տանը թխում են, բավական։ Իմիջելոց, ուզում եմ ասել, թանկ վաճառում են ու հիշեցի։ Ես ուզում եմ անդրադառնալ Բերքի տոնին։ Հետաքրքիր, որովհետև այո, ես գնացի, որովհետև երբերս երեխաները այստեղ էին եւ ես շատ ուզում էի, որ իրենք այնտեղ ներկա լինեն, տենց կիսա եվրոպական բան են ստացել այդ ֆերմերները, հա, որը մեր մոտ այդքան էլ տենց բնորոշ չէ ֆերմեր, որովհետև այնտեղ իրենց արտադրությունը շատ ավելի մեծ է, մասշտաբային է եւ նենց։ Տենց եթե մենք խոսենք, այսինքն գյուղացին, ով ներկայացնում է իր մոթերքը։ Բայց էլի տենց սիրուն այդ տարածքը սարքել են, ամեն դեպքում այդ կոլորիտային միջավայր են ստեղծել։ Եվ ես երբ սկսեցի պապայից դժգոհել, որ ամեն ինչ ինչ-որ անհասկանալի թանկ է այստեղ, որ մտածում ես ճիշտ հակառակը պիտի լինի, հետաքրքիր պատմություն պատմեց հայրս իր ընկերներից մեկի մասին, ով զբաղվում է գյուղատնտեսությամբ, եւ ասում է, հենց այդ ընկերը պատմում էր, ասում է, Սամվել, հետաքրքիր հոգեբանություն ունի գյուղացին, որը ունեմ նաեւ ես, որ երբ քաղաքից ինչ-որ մեկը գալիս է ին դուռը, եւ ենթադրենք ինձ ասում է, վաճառիր ինձ քո լոլիկը 200 դրամով, ես վերցնեմ, ենթադրենք 50 կիլոգրամ կամ 20 կիլոգրամ պահածոների համար։ Շատ հաճախ ենք մենք, ժամանակին մենք էլ ենք արել։ Այո, օքե։ Ասում եմ, ես հրաժարվում եմ, որովհետեւ ես ասում եմ, հա, տես ոնց է ինձ ուզում խափել, որովհետեւ ես լոլիկը քաղաքում, եթե եկել հասել է ին դուռը ու ինձնից 200 դրամով ուզում է, ուրեմն ես լոլիկը ամենաքիչը 400-500 դրամ է քաղաքում։ Եվ ես որոշում եմ մերժել քաղաքացուն, գալ քաղաք եւ վաճառել։ Ասում եմ, ես գալիս եմ քաղաք գիշերը, որովհետեւ առավոտյան արդեն 6-ին պիտի սկսեմ առևտուրս։ Ես վճարում եմ հարկ այդտեղ կանգնելու համար, ես վճարում եմ վառելիք, ժամանակ։ Ես վճարում եմ ժամանակ, այդ տարածք գնում գալիս եմ։ Ես այնտեղ ուզեմ, չուզեմ մի բան գնում եմ, որպեսզի ուտեմ։ Եվ ես այնտեղ սկսում եմ վաճառել, շատ ոչ միշտ է լինում, որ մեծ քանակությամբ եմ սկսում վաճառել, որովհետև արդեն վաճառողները շատ են, եւ եթե ինչ ինձնից կգնեին 50 կիլոգրամ, այս դեպքում կգնեն, ասենք թե 10 կիլոգրամ։ Այն մեկից, այսինքն դե վաճառողները շատ են, բնականաբար քո հնարավորությունը սկսում են այդտեղ պակասել։ Եվ ասում եմ, հետաքրքիր է, որ ի վերջո մնացածն էլ ասում է տեղափոխման ընթացքում ինչ որ բան քչանա, ինչ որ բան չի քչանա եւ այլն եւ այլն։ Եվ ես մտածում եմ, ի՞նչ հիմարություն։ Ես ոնց չհամաձայնեցի, ասում եմ, բայց ամենատարօրինակն այն է, որ ես մյուս տարի եմ նույն կերպ վարվում։ Եվ այդպես ամեն անգամ, այս իմիջայլոս լրիվ համեմատական էր, ես հորս հետ խոսելիս ասում եմ, այդ լրիվ համեմատական է հայի խելքի հետ, հա, այն որ միևնույնը մենք մեր սխալներից հետևություն չենք անում ոչ մի կերպ։ Այո։ Օրինակ մենք անընդհատ կխոսենք ինչ թեմային ուզում է վերաբերի, հա, անընդհատ կխոսենք ինչ որ բաների մասին, ասած կրթությունից, քաղաքականությունից եւ այլն։ Բայց միևնույնն է, մենք նորից այդ նույն սխալն անում ենք, նորից անում ենք, նորից մենք խրատվում ենք, այլ այնպես չէ, որ չենք խրատվում, խրատվում ենք, բայց միևնույնն է, շարունակում ենք անել։ Եվ այդ հերրու մտածելու, բայց ու զարմանալի ինչու, որովհետև իրականում հայերը այնպես չէ, որ առևտրից հեռու են, ժամանակին այդ իրենց անելիքն էլ հենց եղել է, հա, այսինքն իրենք շատ լուրջ առևտրական կապեր են հաստատել տարբեր երկրների հետ, չնայած որ ասում են, օրինակ, չգիտեմ, հայերն ու հрьяաներն են դրա մեջ շատ եղել, այսպես պրոֆեսիոնալ, շատ լուրջ։ Բայց արի ուտես, որ մենք այդքան փոքրացրել ենք մեր դատողությունները այդ առումով, ու երբ դու խոսում ես, որ դու քո տան մեջ դու առանց որևէ հարկ տալու, առանց խնդիրներ ունենալու, քաշ քշոցի գնալ գալու, ավելոր ծախսանելու, քո կոմֆորտի մեջ, քո դռնից մարդը գնում է ապրանք, ինքն է մտածում, ոնց պիտի տեղափոխի, կփչանա, չի փչանա, այդ արդեն գնողի խնդիրն է, դու տանդ մեջ նստած այդ գործից
չես էլ մտածում, վայ, արդեն հիմա մի բան էլ պիտի հավաքեմ, իր ֆիզիկական աշխատանքը եւ այլն, չէ՞, դու պրոցես։ Եվ վերջո 2-5 կիլով չես վաճառում դու մեծ քանակությամբ։ Մեծ քանակությամբ ես վաճառում եւ դու իմիջիալով կապեր ես հաստատում, այն որ այդ տղան ասում էր կապեր հաստատել, որովհետեւ այդ ուն քաղաքացին հաջորդ տարի էլ է գալու, հետո իր հետ վերելու է գուցե իր հարևանին կամ եղբորը, ու դու կարող ես 3 օրում քո բերքը վաճառես, դու ես դեպքում ասում ես ոչ, թողեք ես գնամ ինքնախարազանում։ Կիլո-կիլո վաճառեմ։ Ու ինչի էս օրինակը բերեցի, որովհետև անհասկանալի ու անտրամաբանական իրականում նաև որակի խնդիր էլ կարող էր լինել որոշակի բաների մեջ։ Անտրամաբանական թանկ էր եւ ես մտածում եի հետեւյալը, ինչու եք դուք կարծում, որ դուք ընդհանրապես քաղաքին կպած մի տարածում եք, այնպես չի, որ ինչ-որ լուրջ ճանապարհ են կտրել հատել, ծորախյուրը հես է, էլի։ Եվ քաղաքացին ենթադրեն, երբ գալիս է այդտեղ շրջում է, փորձում է օրինակ տեսնել ինչ է, հա, այնտեղ ժնգյալով հաց էին թխում եւ այլն, տարբեր բաներ կար, մեղր կար, գիտես, մոտավորապես ինչեր կարող էր լինել։ Մեկ էլ տեսնում ես, որ անգամ սուպերմարկետում այդ գները չի։ Իսկապես այդ գները չի, որտեղ այնպեսի մթերք չի, որ մենք առօրյայում չենք գնում։ Այսինքն կա հետեւյալ տրամաբարությունը, եթե եկել հասել է այստեղ, դե մաքսիմում թանկ վաճառեմ, միևնույնն է, էլ իրեն չեմ էլ տեսնելու, դե գոնե գնում է, գնում է, տեղում կարող է ուտել ինքը այդ նույն թխվածքը կամ հա այդ ջնգյալով հացը, ու դուք որոշում եք, որ դա պետք է վաճառել սուպերմարկետի գնից 2 անգամ ավելի։ Այս դեպքում հետաքրքիր է, դե շատ մեծ չէ երևում էր այնտեղ, որ շատ չի մեծացել, չնայած որ երկրորդ տարին է, բայց այս դեպքում ինքը որպես փառատոն, որպես գործիք, որը պիտի օգնի գյուղացուն, չի ծառայելու, որովհետև ինքը 1 2 3 Հետո արդեն հետաքրքրությունը գալու են ուղղակի նայեն տեսնեն հետ գնան։ Այսինքն դուք սպանում եք փառատոնը, շատ կարևոր մի միջոցառում եք սպանում, որը որ նաև ձեր գործը մեծ հաշվով ինքը պետք է իր դրական արձագանքը ունենար, ինքը պետք է իր փիլիսոփայությունը ունենար ապրանքը վաճառելու եւ գյուղացունու քաղաքացուն կապելու, եւ վերջիվերջո մենք պետք է նաև հասկանանք, ես շատ երկար տարիներ է արդեն սրա մասին եմ խոսում, Անուշիկ, իրականում ցանկացած իրադարձություն, որը որ գնաճի հետ կապված տեղի ունենում մեր հանրապետությունում, միշտ ինձ այդ ընկերներս նաև վիճում են, որ ասենք, չգիտեմ, գյուղերում ապրող ընկերներս վիճում են, ես ասում, ժողովուրդ տուժում է քաղաքացին։ Ինչի համար? Որովհետև գյուղում ապրելը ինքը իրականում բավականին բարդ բան է, բայց դու երբեք գյուղում սոված չես մնա։ Իսկ քաղաքում, երբ որ ամեն ինչ թանկանում է, դու չես կարող գնալ կարտոշկեն փորել, հանել, եփել եւ սնվել։ Իսկ դու սովից կմահանաս ուղղակի, դու սովի կմատնվես։ Դրա համար մենք պետք է հասկանանք, ինչա նշանակում քաղաքացի, ինչա նշանակում գյուղացի, ինչա նշանակում քաղաքացին աշխատի եւ փորձի գյուղից միքչ ավելի մաչելի տարբերակով սնունդ հայթայթել, որովհետեւ սա լուրջ խնդիր է, մենք քաղաքում չունենք այդ հնարավորությունը, որ նորից եմ ասում, կարողանանք եւ կանաչեղեն, եւ գիտեմ, կարտոֆիլ, գիտեմ, կաղամ, պես ամեն ինչը, գյուղացին ինքը թեկուզ զմերվա համար իր պաշարը ինքը ունի, իր սնվելու պաշարը ունի, իսկ մենք չունենք։ Սկսած նաեւ մրգից, մենք պետք է դա գնենք։ Գյուղացին անընդհատ փորձում է գինը բարձրացնել, եւ ոչ միայն գյուղացին, պետությունը ինքը նաեւ ստեղծում է նման պայմաններ, որ գինը բարձրանում է։ Բայց ես քո ասած այս տարբերակը ես միշտ եմ լսել։ Երբ որ ինքը գալիս է այստեղ կիլո, անգամ ես հարազատներ, բարեկամներ ունեմ, որ իրանք, չգիտեմ, 30 կամ 20 դրամ ավելի մաչելի տարբերակով չեն տվել մի քանի տոննա բերքը, եւ իրանք եկել են ամիսներով բերքը փչացնելով կիլո-կիլո, չգիտեմ, Մալայզիա շուկայում վաճառելու հարց առաջանում, դու ի՞նչ ես անում քո հետ։ Ես հետաքրքիր է, չգիտեմ, այն ժամանակ էլ է այդպես եղել, որտեղ ես հիշում, որ գյուղացին գալիս էր մեր, ասենք, բակերում, հա, այդտեղ երբ դեռ սովետ էր անգամ, գալիս էր գյուղացին բակերում վաճառում էր լոլիկ, շատ համեղ, չգիտեմ, միրգ եւ այլն, դեղ, ծմերուկ, այս կողմ են կող, որովհետեւ կար շուկա, չկային այդպես խանութներ, եւ ես հիշում եմ, որ բոլորը իջնում էին, ենթադրենք, ասենք, տատաս կարող է իջնել մի 5 հատ միանգամից ձմերուկ գներ, հա, որովհետեւ մեկ էլ դե ես իմ երբ կգար, տանը թող լինի, բայց ես չեմ հիշում իրենք ինչի համար էին վերում, ես չգիտեմ այդ ինֆորմացիան, որովհետեւ այսինքն քաղաքացին չէր գնում գյուղացու մոտ գնելու, թե մի քիչ այլ մշակույթ էր վաճառքի։ Դե իհարկե այլ մշակույթ էր վաճառքի, այն ժամանակ չկար սուպերմարկետներ, չկար, չգիտեմ, այսինքն փոքրիկ, հա, այսինքն այն ժամանակ կար շուկաներ, իսկ տրանսպորտի խնդիր կա, շուկաներից մեծ քանակությամբ առևտուր բերելը, ես հիշում եմ, երբ որ տատիկիս կամ մայրիկիս հետ ես գնում էի շուկա, ես հիշում եմ ամեն ձեռքից 25 կիլո մատերս կտրված, այսինքն հիմա հնարավորությունները մի քիչ ուշա, բոլոր բակերում կա բաժարեղենի խանութներ, բոլոր բակերում կա սուպերմարկետներ, եւ հենց այդ խանութներն են գնում են իրենց գյուղից են բերում կամ համապատասխան, չգիտեմ, մի քիչ ավելի հեռու շուկաներից, շուկայանը չեմ ուզում տամ, ահավորատում ես այդ անունը։ Հա, դրա համար ինձ միշտ հետաքրքիր է եղել, իրանք ինչի չեն միանգամից թեկուս մի քիչ ավելի մաչելի տարբերակով այդ բերքը
այդ բարիկը տալիս վաճառում ու անցնում մնացած գործերին, քան իրանք էլ մնացած գործերն էլ են հետ գցում։ Այս ամեն ինչն էլ փչացնում են, ընթացքում կիլո-կիլո վաճառում են, լուրջ խնդիրներ է առաջանում։ Իսկ սուպերմարկետներն էլ վերցնում են այնտեղից մթերք, որտեղ որ մի քիչ ավելի գեղեցիկ է, լավ է, բայց նշ չի, որ միայն գեղեցիկ ու լավ մթերքը պետք է վաճառվի, պետք է վաճառվի ամբողջ մթերքը, որը որ մի քիչ չգիտեմ, կարկուտը խփած է մի քիչ ավելի էժան կվաճառվի բնականաբար, որը պահածոների համար որպես կանոն այդպեսինն էլ գնում են։ Ու սա խնդիր է դարձել։ Ու երբ որ գյուղացու հետ խոսում ես, մեր շատ սիրելի հայրենակիցների հետ խոսում ես, իրենք անընդհատ խոսում են գներից, անընդհատ, չգիտեմ, 10-20 դրամ, չգիտեմ, ավելի 30 դրամ վաճառելուց, բայց մենք պետքա հասկանանք, որ այդ 10-20-30 դրամի հետևից, որ մենք ընկնում ենք, դուք տուժում եք, դուք ավելի մաչելի եք վաճառում, դուք վերք եք փչացնում, դուք ժամանակ ու գումար եք սպասում։ Դե ինչ հիշեցի, մենք ենք մեր սարերը հիշում ես, երբ նստած քննարկում են, որ ասում են գյուղացին չպիտի ոչխարը տանի մթերման, որովհետև ու հաշվում են, հա, այդ ընթացքում, երբ անասունը գնում է այդքան ճանապարհ ինքը քաշելուցում, այս է լինում, այն է լինում, այսինքն այդ քաղաքացին պիտի գա գյուղացու մոտ, ասի, եւ այդ հարաբերությունները պետք է պահել, չնայած հիմա իհարկե ամեն ինչ խախտվել է, միշտ հիշում եմ այդ արտահայտությունը, որովհետեւ շատ էին երգում այդ երգերը, այդ փոքր ժամանակ է շատ էի լսում, «Իմ բանջարը քո հանճարին վնաս չի կա», հիշես այդ երգը։ Այնքան սիրում էր ձևակերպած, որովհետեւ այդ հանճարը առանց բանջարի չի կարա, այդ բանջարը պիտի լինի։ Եվ իրանք երկուսն էլ կարևոր գործ են անում։ Ես հանճարով եմ զբաղված, դու բանջար աճեցնելով ես զբաղված, եւ այդ երկուսի այդ փող հարաբերությունները միշտ պիտի լինեն, որովհետեւ մեկ առանց մյուսի չի կարող։ Բայց մեզ մոտ այդ խախտվել է այն մակարդակի, որ հիմա ինչ որ մեր մայրաքաղաքը դարձել է մի հարթակ, որտեղ գիտես բոլորը մասնագիտությունից անկախ բոլորը կարծում են, որ իրենց գործունեությունը հենց մայրաքաղաքում է հնարավոր դրսևորել, բայց դա այդպես չի, եւ իրականում մայրաքաղաքն էլ է կորցրել իր դերը, իր առաքելությունը, իր հմայքը, որովհետեւ մայրաքաղաքում ապրելը դարձել է ստրես, մայրաքաղաքը էլ են մշակութային գեղեցիկ կենտրոնը չէ, որովհետեւ նախ այդ մշակույթը մենք փչացրել ենք, որովհետև արդեն ամեն ինչ այնքան է խառնվել իրար, եւ դու հայտնվում ես այստեղ, դու հասկանում ես, որ այդ հմայքը ինքը չունի, ինքը ունի մենակ ներվ, որ վատ ներվ, իսկ գյուղն էլ իր դերն է կորցնում, որովհետև մենք ժամանակին, ու ես իսկապես միշտ նախանձում եմ այն մարդկանց, ովքեր ունեն գյուղ ու տատիկ, գնում են, իրենք կարող են այդ մշակույթի մեջ մի քիչ մեծանալ, այդ ծառից միրգը պոկելու կամ չգիտեմ գնալու սարը տատի կամ պապի հետ կամ ծանոթ լինելու գյուղական մշակույթին, պանիր պատրաստելու կովկա թելու եւ ամեն ինչը, այդ մշակույթին արդեն մոտ չենք, որովհետեւ դա էլ է դաթարը, դա էլ է սպառել իրեն, այ դրա համար էլ հիմա մեկ-մեկ ասում ես այդ երկերը երևի պետք է նորից լսել, նորից լսեցնել, տալ ու այդ գեղեցկությունը, գյուղում ապրելու գեղեցկությունն իր կարևորությունը վերագտնել, գյուղացին չմտածի, որ իր անելիքը հենց քաղաքում պիտի լինի, որովհետև ի վերջո ինքը չի էլ կարողանում ռեալիզանալ քաղաքում, որովհետև ինքը չի կարող զբաղվել նրանով, ինչով կզբաղվեր գյուղում, ուրիշ բանով էլ չի զբաղվում, սկսում է անել այն ինչ պատահի, դա իրեն եւ էներգետիկ սպանում է, եւ իր հոգեբանությունն է խեղաթյուրում, որովհետև ինքը իր ապսեյում չի զգում, ինքը սկսում է կարոտել այն ինչ որ ինքը պիտի աներ, որովհետև սովոր է ու սիրել է ու կարողացել է լավ անել, ուիս դու պիտի մի բան որ անում ես լավ անես, ամեն ինչ խաթարվում է այստեղ, դրա համար էլ մարդկային փոխհարաբերություններն են ճանում, որովհետև իրենք արդեն ներդաշնակ չեն իրենց հետ, իսկ գիտե մարդը ինքը իր հետ ներդաշնակ չի, ինքը դիմացինի հետ էլ չէ ներդաշնակ չի, ոչ մեկի ու ոչինչի հետ, ոչ մեկի հետ ներդաշնակ չես, որովհետև դու չես գտնում քո հետ այդ, ճիշտ է, դրան գալը շատ բարդ բան է, գալ այդ ներդաշնակության, ես թվում է թե ինչ որ բարեր են, խոսքեր են համացանցում տարածված, կարելի է վերցնել ու կիրառել, բայց դե այդ իրապես այդպես չի էլ, այդ բավական երկար փուլ է մարդն անցնում ինքնակրթության, ինքնաճանաչման, որը շատ դժվար է հաղթահարելու իր ներքին դևերին, սիրելու իր դևերին, ճնշելու այդ, այսինքն ձենքը գտնելու, հա, դևերին ճնշելու, այդ խմորումների արդյունքում հուսանք ինչ որ մեկ ինչ որ տարիքում, էլ չգիտեմ հնարավոր է թե ոչ, մեկ-մեկ կարող շատ իմաստունները գալիս են դրան, ինչ որ տարիքում գալիս ես ներդաշնակության, լավ, բայց չես էլ գալիս, գոնե մարդը պիտի փորձի դրան գալ, ոչ մեկ չի ասում հենց արեցիր կստացվի, որովհետև դա երկար փուլ է, բայց գոնե թե գաս են գիտակցություն, որ դու սկսես այդ խմորումներն ապրել, դու սկսես ինքդ քեզ ճանաչել քո վատ ու լավ կողմերով,
Իդեպ ասեմ, հիմա երևի կարող ապեր հայրենակիցները մեզ շատ սիրելի գյուղացիներն ասեն, Անուշիկն ու Դավիթը հիմա իրենց համար Երևանում ապրում են, տաղավարում նստած, խոսում են, թե ինչքան լավ է գյուղում, ես անկեղծ եմ ասում, ես արդեն վաղուց եմ երևի, շատ վաղուց եմ, բայց 2-3 տարի արդեն մտածում եմ, որ բնականան ձերքվերեմ, ու ոչ միայն ես, նաև իմ ընկերները. Ես այդպեսի կարծած մարդ չգիտեմ, ֆինանսապես որը չի ասում, որ ինքը պիտի գյուղում բնակարան ունենա ու ապրի։ Գնալ քաղաքից դուրս, շատ հեռու չեմ ասում 150 կիլոմետր, բայց գոնե քաղաքից 30-40-50 կիլոմետր հեռավորության վրա եւ այնտեղ ապրել, մի քիչ ավելի մաքուր եւ ավելի օգտակար սննդից օգտվել, տղայիս մեծացնել մի քիչ ավելի գյուղական միջավայրում, մի քիչ ավելի, չգիտեմ, կենթանիների հետ խաղալիս, չգիտեմ, կենթանասեր լինի ինքը, կենթանիներ պահի, որովհետեւ իրականում մեծ մեգապոլիսները, դե հիմա Երևանը ի Հայաստանի մեծ մեգապոլիսն է, իրանք մեր ներվային, նյարդային բոլոր համակարգերը խանգարել են, մենք առավոտից մինչև երեկո ստրեսների մեջ ենք եւ մենք հասկանում ենք, որ գոնե շաբաթվա 3 օրը մենք պետք է քաղաքից բացակայենք, որպեսզի կարողանանք վերադառնալ նորմալ աշխատանքի, նորմալ դեպքով եւ նորմալ հոգեկան վիճակով։ Իդեպ եվրոպական ինչքան քաղաքներ ես գնացել եմ, բայց ավելի շատ այս զգացողությունը ես ունեցել եմ Ֆրանսիայում։ Սկսենք նրանից, որ եւ Փարիզում եւ ընդհանրապես Ֆրանսիայի բոլոր մեծ քաղաքներում շատ հազվադեպ դուք կարող եք հանդիպել ֆրանսիացիների։ Բնիկ ֆրանսիացիների, գիտեմ, փարիզցիների։ Այնտեղ բոլորը դուրս են եկել մեծ մեգապոլիսներից եւ ապրում են գյուղական գեղեցիկ համայնքներում։ Հա, գրեթե չկա։ Այնտեղ դու շատ կարող ես տեսնել արաբներ եւ սևեր։ Եւ վտանգավոր քաղաք։ Այսինքն եկել ենք, հասել ենք մենք ինչ-որ մի կետի, որ մենք ուզում ենք մի քիչ հեռու գնանք ու մի քիչ ավելի հանգիստ ապրենք աղմուկից, կեղտից, փոշուց, հեռու։ Վերջ։ Եվ իրականում, եթե հիշենք մեր մանկության շրջանը, որտեղ մենք առիթ էինք ունենում, հա, լինելու գյուղում, գյուղական միջավայրում, այդ այնքան բարություն, ես իմիջիալոց, եթե առիթ եմ ունեցել լինելու, ճիշտ է, անձամբ չեմ ունեցել այդ տատիկը, որ ապրում է այնտեղ, բայց առիթ եղել է ունենալ ծանոթներ, մտերիմներ, որոնց տուն գնում էինք, մնում էինք ու բոլոր ամենավառ հիշողությունները մանկության հետ կապված, հենց այդ օրերի հետ է կապված, ոչ թե որ մենք բակում խաղում էինք, ճիշտ հակառակը, այդտեղ մենակ ինչ-որ կռիվներ ու վատ իրադարձություններ ենք հիշում, բայց ամենասիրուն լուսավոր այդ, չգիտեմ, այդ հասկերի մեջ զբոսնելու, ես երբեմն ֆիլմեր եմ տեսնում, որտեղ գեղեցիկ նկարված է, հա, այդ հասկերով անցնելու կամ այդ սարերով, ես ասում եմ, հավատացեք, ես տեսել եմ սա, ի զարմանս ինձ, ես եղել եմ այդ հասկերի մեջ, որտեղ, չգիտեմ, քեզնից, չգիտեմ, ինչքան բարձր են, դու այդտեղ համարյա չես երևում, այդ սարերի մեջ ու այդ ֆանտաստիկ իրականության մեջ, որ այն ժամանակ իհարկե մենք չենք հասկացել եւ չենք գնահատել այդ ժամանակ, մենք ընդամենը խաղալով, այո, անկամ որ հիշում ենք այդ սարերն ու ձորերը ոնց էին իջնում բարձրանում, հիմա երևի որ ասեն, կյանքում չես կարող իջնել, որովհետեւ վախից կմեռնես, բայց մենք այդ տարիքում անում էինք դա, այդ իրան գողանալն եմ հիշում, ոնց էին գողանում եւ մեզ ոնց բռնեց այդ պապիկը կամ այդ ծառների տակ պարկել, շատ հանգիստ այդ խնձորը այսպես քաղել ուտել ու մտածել, որ դա այդպես էլ պիտի լիներ, միջդեռ դա իսկապես մեծ հաճույք էր մեզ տրված, այսինքն բոլոր վառ ու սիրուն ու բարի հիշողությունները դրա հետ է կապված, ես շատ կուզենայի, որ իմիջիալոց այդ հետ վերադառնար այդ մշակույթը էլի ու առիթ ունենայինք իսկապես գյուղացու հետ ունենալ այդ հարաբերությունները։ Ես որ գյուղում տուն գնեմ, ես խոստանում եմ, որ դուք իմ մշտական հյուրերը կլինեք։ Ես առաջարկում եմ լավ երաժշտություն լսենք, վայելենք կենտրոնի առավոտը եւ իհարկե արդեն կամաց-կամաց կսկսենք դիմավորել մեր հյուրերին։ Հետաքրքիր է, որ այսօր միջազգային տոնացույցում օզոնային շերտի պահպանության օրն է, օզոնային շերտ չենք թողել ու որոշել ենք, որ պահպանենք։ Շատ հետաքրքիր է, բայց։ Այո, իրականում մարդը չի հասկանում, որ այսօրվա իր առած չարիքը վաղը անմիջապես իր վրա է անդրադառնալու։ Սովորաբար, քանի որ մարդը մի քիչ կարճ է մտածում, օրինակ, շատ քչերն են, որոնք նախ աշխատում են եւ գործունեություն են ծավալում իրենց եւ իրենց սերունդների համար։ Մարդը, որ ինքը ավելի սահմանափակ է մտածում, այսինքն ես այնքանով որքանով, որովհետեւ երբ դու ասում ես դու վաղը քո երեխայի համար չես ստեղծում այդ ապահովությունը, ինքը դա չի հասկանում, ինքը մտածում է հենա երեխան է, դե մեծանում է։ Այսինքն երեխան եւ իր երեխայի համար այդ բոլոր առումներով, սա միայն օզոնային շերտի մասին չենք խոսում, այսինքն կրթական, մշակութային եւ այլն, ինչ որ գործունեություն ես անում, որովհետև վաղը դա կարող է ծառայել քո երեխային, քո թոռներին, սերնդին։ Ու դրա համար մարդը մի քիչ կարճ է մտածում, ինչպես ասաց Դավիթը, օզոնային շերտ չենք թողնում։ Ես ես վերջերս էլի համացանցում տեսա արդեն պաշտոնական ինչ-որ այսպես գրաֆիկական, հա, այդ բանը, ցուցանիշը օթի աղտոտվածության, այնտեղ խոսվում էր, որ վտանգավոր շեմը 50-ն է, այսինքն 50-ից բարձր
էլ, այսինքն 50 արդեն վտանգավոր շեմ է, մեզ մոտ տրված էր 500։ Եվ հետաքրքիր է, որ հանրությունը կարող է այսպես թերթել դա, օրինակ եթե մի տխմարություն է այնտեղ գցած այդ բացել նայել, բայց սրա վրա էլ այսպես անցնել, որովհետև ինքը չի հասկանում, որ սա եթե օրինակ ինքը շատ ծեր է, տենց էլ արդեն իրեն չի վերաբերում, ինքը տենց անցնում է ու չի հետաքրքրում թորների երեխաները, իսկ եթե երիտասարդ է, բնականաբար չի հետաքրքրում, որովհետև ինքը չի պատկերացնում ինչ ասել է ունենալ այդ տեսակ օթի աղտոտվածություն։ Դա խոսում է հենց այն մասին, որ մենք ամեն անգամ տեսնում ենք քաղցկեղի երիտասարդության եւ նրա ծավալների մեծացման, տարատեսակ ալերգիաների, որոնք այսօր հասցնում են մարդուն մինչև հիվանդանոցի դուռը, որտեղ թվում է թե ալերգիա է, սրտից բան է, բայց մարդիկ դրանից կարող են մեռնել, շնչուղիների, շնչառական շատ ու շատ հիվանդությունների, եւ մեզ թվում է թե հիվանդությունները տենց բան է, Մոզամբիկից եկան կպան մեզ, իրականում դա առաջին հերթին վրաս մեկ յուղ գնանք մաքուրը շնչենք, չգիտեմ ինչա։ Մոզամբիկցիներ, համզաչիման։ Իրականում դա առաջին հերթին իմիջիայլոց խոսվում է ջրի մասին, օթի մասին, այսինքն ամենաառաջնային հարավչություն ապահովող կենսական երևույթները։ Եվ քանի որ այս ամենի վերաբերյալ ունենք տեսանյութ, ու հուսանք, որ այս տեսանյութը գուցե կարող է մի քիչ սթափեցնել, եթե չնաճեմ հավատում, բայց ամեն դեպքում մենք փորձում ենք մեր գործի շրջանակներում անել այդ կարևոր գործը։ Հիմա տեսնենք, թե ինչ է պատմում տեսանյութը օզոնային շերտի մասին։ Անցյալ դարերի արդյունաբերական գործունեության եւ քիմիական նյութերի, հատկապես քլորոֆտորածխածիների օգտագործման հետևանքով օզոնային շերտը զգալիորեն վնասվեց եւ ձևավորվեցին օզոնային անցքեր։ Սա հանգեցրեց գլոբալ անհանգստության։ Օզոնային շերտի վիճակը վերջին տարիներին որոշակիորեն բարելավվել է, շնորհիվ միջազգային համաձայնագրերի եւ ջանքերի, հատկապես 1987 թվականին ստորագրված Մոնրեալի արձանագրության, որը սահմանափակեց քլորոֆտորածխածիների եւ այլ նյութերի արտադրությունը օգտագործումը, որոնք նպաստում են օզոնային շերտի քայքայմանը։ Այս ջանքերի արդյունքում օզոնային շերտի վերականգնումը սկսվել է։ Գիտնականների հաշվարկներով, եթե ներկայիս պայմանները պահպանվեն, օզոնային շերտը կվերականգնվի 1980 թվականի մակարդակներին մոտ, 2040-ից 2060 թվականներին կախված աշխարհագրական դիրքից։ Անտարկտիդայի վերևում գտնվող օզոնային անցքը, որ ամենամեծն է, նույնպես սկսել է փոքրանալ։ Վերջին տվյալներով անցքը տարիների ընթացքում նվազում է, թեև այն դեռևս մեծ չափերի է հասնում որոշ սեզոնային ժամանակահատվածներում։ Հայաստանում օզոնային շերտի ուսումնասիրությունները կատարվել են 2000 թվականին Արագածի հարավային լանջին 2070 մետր բարձրության վրա գտնվող Ամպեր օթերևութաբանական կայանում։ Հայաստանում օթի աղտոտվածությունը շարունակում է բարձր մնալ, ավելին վերջին 5 տարիներում ցուցանիշը բարձրացել է 15%-ով։ Մի շարք մեծ ու փոքր քաղաքներում փոշու պարունակությունը գերազանցում է սահմանային թույլատրելի մակարդակը։ Մասնագետների խոսքով պատճառները շատ են. կանաչապատ տարածքների ոչնչացում, տրանսպորտի արտանետումներ, աղբի կուտակում, սակայն հիմնականը հանրապետությունում մեծ թափտացած շինարարությունն է։ Անկախ նրանից, որ օզոնային շերտը սկսել է վերականգնվել, խնդիրը դեռ ամբողջովին չի լուծվել։ Գիտնականները հետևում են հնարավոր նոր սպառնալիքներին, ինչպիսիք են որոշ այլ քիմիական նյութեր, որոնք կարող են վնասել օզոնային շերտը։ Մթնոլորտային փոփոխությունները, կլիմայի տաքացումը նույնպես կարող են ազդել դրա վերականգնման վրա։ Ուստի անհրաժեշտ է շարունակել հսկողությունը եւ համապատասխան քաղաքականությունը։ Ես կարծում եմ մարդու առավոտը, երբ սկսվում է, հա, որը շատ կարևոր է օրվա մեկնարկի առհասարակ ընթացքի համար, միշտ ինձ շատ ոգեշնչել են մոտավորապես այդ ռադիոյով, երբ առիթում ունենում մեքենայով գնալու, հետաքրքիր ինչ-որ հաղորդումներ, որոնք ունեն եւ հումոր, եւ ինֆորմացիա, ու հատկապես ինֆորմացիա իմ երկրում տեղի ունեցող։ Հիմա ես երբ անընդհատ մտածում եմ այս մասին ու մտածում եմ ինչ է տալիս առավոտյան ծրագիրը հեռուստադիտողին, ինչու պիտի հետևի, որովհետև շատ հիմա սկսել եմ երկար հարցնել այն գործը, որ ես անում եմ, ինչ է տալիս մարդկանց։ Ինքնանպատակ, որ բան չարվի, որովհետև ինքնանպատակ անելու դեպքում դու ինքդ ես լճանում, սպառվում եւ միառ ժամանակած դու հասկանում ես, որ այլևս ասելիք չունես։ Սովորաբար առավոտյան ծրագիրը ինչու կարող է ունենալ երկար տարիների կյանքի համեմատ այլ ծրագրերի, որովհետև
Այստեղ ամեն օր շնչող ուղիղ եթերում ապրող հաղորդում է, որտեղ անընդհատ փորձում է ձեզ ներկայացնել մեր երկրում տեղի ունեցող մշակութային կրթական իրադարձությունները, որովհետև մենք լավին միշտ անդրադառնում ենք, վատը փորձում ենք բարձրաձայնել, որպեսզի շտկվի, որովհետև դասերակության ձև է դա, հա, անպայման բարձրաձայն երեխայիդ, ընկերոջդ, սիրելի մարդուն ասես, որ սա վատ է, որովհետև մեզ համար հերոստատիտողը դա մեր սիրելի երեխան է այս պարագայում։ Խոհանոց, որը առավոտյան մեկնարկի է, համեղ կամ ճիշտ սնվելու, այս դեպքում նաև հայկական մշակույթը ճանաչելու հատված է եւ գումարած դրան աշխարհում տեղի ունեցող հետաքրքիր իրադարձությունների։ Այս ամենը համեմված մի քիչ գուցե մեր արժեքներով, սկզբունքներով, այն ամենով ինչի կրողնենք մենք, հուսանք, որ մի քիչ լավ բանի կրողենք։ Ես երևի թե անընդհատ մտածում չեմ կարողանում հրաժարվել այս ծրագրից, որովհետեւ դեռ երևի փոխանցելու ու տալու մի բան ունեմ։ Ու ինչ էի ուզում սրանով ասել, որովհետև ձեզ տալուց առաջ ես հավատացնում եմ, որ մի ամբողջ ոչ աշխատանքային օրեր անցնում է ինֆորմացիա ստանալով, հավաքելով, կրթելով, կարդալով, լսելով հետաքրքիր մարդկանց, իմիջիալոց իրենցից շատ կարևոր բաներ վերցնել, որովհետև հետո մտածում եմ, վայ լավ է, ես իմ ասա, այսօր կգնամ ուղիղ եթերում կասեմ, բոլորը թող իմանան, եթե իրենք առաջ են ունեցել այս ծրագիրը նայելու։ Դեռ հնարավորություն կա տալու։ Արդարացրեցի իմ առած գործը։ Դե, անկեղծ ասած, մենք օրվա ընթացքում մենք կարևոր ու անկարևոր ինֆորմացիա ենք ստանում, մենք փորձում ենք կարևորների մասին խոսել, անկարևորն էլ իհարկե բնականաբար ֆիլտրվում է, բայց ամեն դեպքում առավոտյան ծրագիրը ինքը պարտադիր է, որովհետև մարդ պետք է առավոտը սկսի հետաքրքիր ու ինֆորմացված։ Ես առաջարկում եմ գնալ Եվ ինքնախաբերությամբ չզբաղվի, որովհետև դե մենք հանակ մասխարայություն չենք սիրում, ինչպես գիտեն մեր հերոստատիտողները, եւ մենք ուզում ենք, որ նրանք ովքեր մեզ հետևում են, իրականում մի բան տանեն իրենց հետ։ Դե հուսանք ստացվում է, հիմա միանշանակ չէ։ Եվ իհարկե եկանք հասանք համեղ ու գեղեցիկ հատվածի։ Այստեղ մեր մոտ Անուշեղեն է, ինչպես ասում են այսօր, շատ գեղեցիկ, իսկ Վահեն կներկայացնի ինչ է սա, ովքեր մեզ չեն դիտել հաղորդման սկզբում։ Շիրակյան շրջանի յաղլի, որը յուղով լի է նշանակում, որովհետև ամբողջովին թերթերը յուղով պատվում է։ Նախ ես ներկացնեմ ինչ է կատարվել այստեղ։ Խմորի համար անհրաժեշտ է 2 ձու, 2 բաժակ գոլջուր, աղ մի փոքր եւ ալյուր։ Այսքանը խառնում ենք այնքան, որ կպչող, ուրեմն խմոր ստացվի, եւ այդ չկպչող խմորը թողնում ենք մի փոքր հանգստանա։ Հետո հալեցված կարակը շերտերով իր մեջ, այսպես ասած, կսում ենք երեսին, գնդեր ենք սարքում, 3 անգամ այդ պրոցեսը իրականացվում է, բայց չի դրվում սառնարան։ Հետո արդեն երրորդը, երբ որ պատրաստ է լինում, երրորդի դեպքում մենք բացում ենք շերտերով, ձիթայուղի մեջ տապակում։ Նախկինում այն թխում էին թոնրի շուրթին կամ պարզապես ձիթայուղի մեջ, իսկ հետո երբ որ ժամանակները ավելի զարգացավ, ջեռոցի մեջ պատրաստեցին։ Հիմա Անուշը որ կտրում է, դուք տեսնեք թերթերը ինչքան հետաքրքիր է, եւ ամբողջը իր մեջ շերտեր է, որտեղ մի քանի տակ ծալված է եւ ամբողջովին կարակի, այսպես ասած, մեջ ներծծված է։ Սա ալկերտ նաեւ նախկինում անվանում էին որպես այդպիսին, հա, իր հալած յուղով էին անում տնական, որը իհարկե պատկերացրեք ավելի ծանր էր ստացվում։ Ես այսօր արել եմ կարակ տարբերակով։ Ես կարծում եմ, որ սա նաև երկար պահպանելու հնարավորություն ունի։ Այո, ու իհարկե հագեցնող է, որովհետև ժամանակին, այսինքն մարդը մտածում էր, ինչ սնունդ պիտի օգտագործի, որ ինքը արագ իրեն տա էներգիա, ուշ երկար աշխատելու հողի հետ, որովհետև այդ ծանր ֆիզիկական աշխատանք էր, եւ իհարկե պահպանման համար կարողանա երկարատև լինել, որովհետև այդքան ազատ ժամանակ չկար, հա, ամեն օր ինչ-որ բան պատրաստելու։ Ինչի՞ գիտեմ, ես այդպես տենց ենթադրում եմ, դու մասնակցես ավելի լավ։ Միանշանակ ճիշտ է, այո, որովհետև հայկական խոհանոցի այդ յուղով առատությունը կախված է նրանից, որ սնունդը այդքան էլ բավարար չէր, հա, իրենք չէին կարող ամեն օր օրինակ միս ուտել կամ սպիտակցային հարուստ ինչ-որ զանգված, փորձում էին դրանք փոխանել օրինակ լոբազգիներով, որոնք որ տեսնեք, ընդեղենը շատ է, որովհետև ինքը հագեցնող է։ Մնացած ալյուրի պարունակությունը, հա, աղացած ինչ որ ընդեղենի պարունակությունը, որը բոլորս գիտենք, որ հագեցնում է, եւ սնունդը առավոտյան այնպեսի սնունդ էին փորձում ընդունել, որ գոնե օրվակես իրենց պահեր միջև աշխատանք, հետո երեկոյան այդ ջրիկ ճաշ, եղնիկ կամ շորվա ասածը տարբեր շրջաններում այդ ապուրներին տարբեր անուն են տալիս, նոր օգտագործում էին դա, եւ յուղի մեծ քանակությունը հենց դրանից է, որ պետք էր ուժ ստանալ հետագա հողագործությունը երկրագործությամբ եւ այլով զբաղվելու համար։ Սա շատ համեղ է, սա սարերում իդեալական է ուժ ունենալու համար, եւ ինքը նաեւ փչացող չէ։ Շնորհակալություն, որ այսքան համեղ ես պատրաստում, այսքան հետաքրքիր ես ներկայացնում։
Այսօրվա մեր առավոտը այսպեսին էր, սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք առավոտյան, օրվա լավ շարունակություն բոլորիս։ Ցտեսություն։